համար է այդ նախատեսված։ Ուրեմն մենք այսօր փաստորեն իրականացնում ենք շնորհանդեսը Հայացք մատենաշարի հերթական գրքի միջազգային մատրիցան, ուրեմն երկու բառով հիշեցնեմ, Հայացք մատենաշարը ընդհանրապես վերաբերել է եւ ունեցել է նպատակ արտաքին քաղաքական կարևորագույն գծերին անդրադառնալու, հա, ուրեմն մատենաշարի ներքո լույս է տեսել ճոճանակ երկուսը Արցախյան հակամարտության կարգավորման գործընթացը ամբողջ ուրեմն տասնամյակների անկախությունից վեր եղած բանակցային ընթացքը եւ այլն, նույն Ղարաբաղյանին առնչվող եղել է ԵԱՀԿ Ղարաբաղյան դոսիեն Աննա Կարապետյանի, ուրեմն ԵԱՀԿ-ի ներքո բոլոր փաստաթղթերի հայերեն լեզվով թարգմանությունը եւ վերլուծականները այս ժամանակագրության, հա, ուրեմն առանցին անդրադարձ է եղել 18-ից 21 թվականների արտաքին քաղաքական իրավիճակին Հերմինե Մխիթարյանի, ուրեմն ընտրված պարտություն գիրքը եւ արտաքինի մյուս գծերը մեր մոտ եղել է 3 գրքով, ասում այսօր երրորդն է։ Դրանցից առաջինը եղել է խոշորացույցը Հայաստան եւ հարևաններ, ուրեմն երկրորդը աշխարհաքաղաքական գրավիտացիա, ուրեմն Հայաստան ուժային կենտրոններ եւ երկկողմ հարաբերությունների ողջ սպեկտրը եւ մնացած էր այդ ամբողջը լրացնելու վերջի, ասեմ շտրիխը, բայց իհարկե դա փոքր ծավալ չի, էլի։ Այսինքն բազմակողմ ձևաչափերի խնդիրը։ Խոսքը վերաբերում է եւ գիրքը այսօրվա շնորհանդեսի ներկայացվող գիրքը 4 բաժնից է բաղկացած Հայաստան միջազգային կազմակերպություններ, բազմակողմ դիվանագիտություն, այսինքն երկրորդը խորհրդարանական դիվանագիտություն, երրորդը հանրային դիվանագիտություն եւ չորրորդը սփյուռք։ Այսինքն սրանով լրանում է արտաքինի ամբողջ շրջանակը։ Եվ ինչպես խոշորացույցի դեպքում, ինչպես գրավիտացիայի դեպքում, այս դեպքում եւս ամեն բաժնի վերջում ներկայացված է տեսլականը, այսինքն ինչ պիտի արվի արագ, ուրեմն բեկումնային առաջընթաց ապահովելու համար ուղղություններից կամ ոլորտներից յուրաքանչյուրում։ Եթե կարճ սա է։ Տարբեր ուղղություններով դիվանագիտության վերաբերյալ կա այնտեղ նյութ, այդ թվում եւ սփյուռքի հնարավոր է, որ օրինակ ուղարկեք կառավարություն որպես Դժվար, չեմ կարծում, որ դա որևէ կերպ ուրեմն արժանի է նման ուշադրության կամ նման քայլի, որովհետև փորձը ցույց է տվել, որ այն ինչը որ կոնստրուկտիվ է, այն ինչը որ կարևոր է Հայաստանի Հանրապետության համար, որտեղ որ օրակարգը իրական հատումներ կարող է ունենա, իրենց օրակարգում այդ ամենը չկա։ Դրա ամենավառ օրինակը նույն Արցախյան խնդիրը էջը շրջելը, նույն այդ իրական Հայաստան ասված կոնցեպտը, դա իրական մեր երկրի, մեր պետության օրակարգերի հետ առնչություն չունի։ Հետևաբար ինչը մարդկանց կամ հուշես, կամ օգնես, կամ օժանդակես, չեմ կարծում որևէ կերպ, որ նման անհրաժեշտություն կա էլ իրականում։ Եվ կներեք վերջը, եթե ունեն ցանկություն ինչ-որ բանից օգտվելու, որին խիստ կասկածում եմ, գիրքը ելնելու է բաց հանրության համար հասանելի եւ այլն։ Գիտական համայնքին հետագա սերունդների համար որքանով կարևոր է լինելու, որքանով օգտակար է լինելու։ Տեսեք, ես շատ հուսով եմ, որ ինքը օգտակար է լինելու, որովհետև անկախության շրջանը իր մեջ ներառում է հասնում մեր օրեր, հետևից ունեցող տեսլականով։ Այսինքն, եթե մենք պատկերացնենք պետական ծառայողին, որը զբաղվում է ոլորտով, եթե մենք պատկերացնենք լրատվամիջոցների մեր գործընկերներին, որոնք լուսաբանում են արտաքին քաղաքականություն, քաղաքական ուժերի ներկայացուցիչներին, առավելապես նրանց արտաքինի պատասխանատուներին, նույն քաղաքացիական սեկտորը, հա, եւ իհարկե ուսանողները, որոնք մասնագիտությամբ ընտրում են քաղաքագետի, միջազգայնագետի եւ այլ մասնագիտությունը։ Ես շատ հուսով եմ, որ լինելու է օգտակար։ Շնորհակալություն։